Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է հոկտեմբերի 16-ի համար։ Օրը հինգշաբթի է և տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու այդ օրը։ Գնանք առնետների։ Ինչ է սպասվում առնետներին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի առնետներ, այդ օրը ընդհանրապես օրը ձեր ձեռքում է, շատ բան ձեզանից է կախված, ինչ կանեք, ինչպես կանեք, հա, նաև օրվա ընթացքում ինչ-որ մի բան կարող եք ձեր ձեռքից բաց թողնել, այնպես որ ուշադիր եղեք, հա, որ չկորցնեք։ Նաև ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան, նորություն կլսեք այդ օրը։ Ոմանք օրվա ընթացքում կցանկանան պարկել, քնել, հանգստանալ։ Այդտեղ համակարգիչս ինքն իրան աշխատում է, գնում գալիս։ Նաև ինտիմ հարաբերություններ է ոմանց համար եւ թեժ սեր այդպես, թեժ հարաբերություններ, նոր սեր, սիրո խոստովանություն։ Ձեզ սիրված կզգաք, հա, որ ձեր ցանկությունները կատարվեն, նաև դե եթե ձեր սիրելի կողքին եք, հա, եւս ձեզ սիրված կզգաք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Այդտեղ չգիտեմ մկրատը ընկնում էր թե չէ, եթե ընկնում էր, եթե նկատեցիք, ապա դա եւս ինչ որ գործեր կանեք կավարտեք այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերի։ Ինչ է սպասվում ցուլերին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի ցուլեր, իհարկե տարվա ծնված ցուլերը, ոչ թե ամսվա ծնված։
Այդ օրը ժամը ձեզ համար շատ կարևոր է, ժամին ուշադրություն դարձրեք, որպեսզի չուշանաք, նաև ինչ որ մեկի հետ կարող եք վիճել, կարող եք ունեք մաքրում, ինչ որ չափով, ինչ որ բաներ եք անում, հետո նոր եք տանից դուրս գալիս առավոտյան եւ ինչ որ միտես կարող եք ուշանալ, չհասցնել։ Ինչ որ գործեր նաև ձեր ձեռքից բաց կթողնեք, հնարավոր է նաև դա վեճի արդյունքն է լինի, որ վիճեք եւ այդ ընթացքում ինչ որ մի բան ձեր ձեռքից բաց թողնեք։ Նաև սպասում եք ինչ որ մեկին, այստեղ հանդիպում ունեք, սպասում եք երևի իրեն, որպեսզի հանդիպեք եւ ոմանք ուշ կքնեն, ոմանք շուտ, հա, եւ այդպես, հա, արթնանաք, շուտ քնեք, ուշ արթնանաք, նաև սա ինտիմ հարաբերություններ է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վագրերին։ Ինչ է սպասվում վագրերին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի վագրեր, այդ օրը ոչ է գաղտնիք կբացահայտվի, դա մի փոքր ձեզ համար տհաճ է։ Նաև հույսով եք, հույսով լցված եք կամ հույսներ դրեք ինչ որ մի բանի վրա, ինչ որ մեկի վրա, այստեղ աշխատանքի հետ կապված հաղթանակ ունեք, հնարավոր է նաև այստեղ հրավերք ունեք առիթի, հնարավոր է այնտեղ հաղթանակը նաև որ կարողանում եք դուրս գալ։ Ձեզ թույլ են տալիս դուրս գալ, նաև ձեր աշխատանքը շատ լավ եք անում, նաև ընդունվում եք աշխատանքի, եթե ինչ որ մրցույթային պահեր եւ մի քանի հոգուց կարող էին ընտրել, ապա ձեզ կարող են ընտրել։ Նաև ինչ որ մի բան լավ եք անում եւ հավելյալ գումար կարող եք ստանալ, շահել, ինչ որ բոնուս, հա, բոնուս կարող են տալ։ Նաև գումար կստանաք։ Միգուցե նաև հաղթանակը նաև որ ի վերջո աշխատավարձը տվեցին, հա, այն որ վերջապես ձեզ էլ հերթ հասա, վերջապես ձեր աշխատավարձն եք կտան։ Եվ դե առիթի եք այդ օրը հրավիրված, ոմանք օրվա ընթացքում կցանկանան պարկել հանգստանալ, ոմանք հենց կպարկեն, նաև ինտիմ հարաբերություններ, այստեղ սիրային պահեր կան, սիրային ժամադրություն, սիրային ինչ-որ սիրահարվածություն, նաև կարող եք սիրահարվել ինչ-որ մեկին այդ օրը, եթե ինչ-որ առիթի եք, որտեղ որ անծանոթ մարդիկ եք կլինեն, նաև ձեզ սիրված կզգաք, Ոչ հարցում, եթե առիթի եք այդ օրը, հա, կարող այդ օրվա համար չեն հրավիրում ձեզ, հա, մեկ այլ օրվա համար են հրավիրում։ Ամենայն դեպս ձեզ սիրված կզգաք, ձեզ լավ կզգաք, սիրո խոստովանություն ձեզ կարող են անել, ամուսնության առաջարկ, նաև դա ինչ որ մի պահ է, որը վերջի մեկ ամսվա ընթացքում ինչ որ մի բան եք արել, կարող դա է ավարտվում, կարող է ձեր աշխատանքի արդյունքն է սա, կամ դա կարող է լինել հղի եք եւ գնում եք յուրաքանչյուր ամիս դուգման, այս ամիս երեխայի սերն եք իմանում կամ մեկ այլ բան, որից էլ որ շատ եք ուրախանում։
Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք նապաստակների։ Ինչ է սպասվում նապաստակներին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի նապաստակներ, այդ օրը ինչ-որ հարցում հաղթանակած դուրս կգաք, ինչ-որ մի բանը ձեր օգտին է ավարտվելու, նաև դա կարող է ձեզ քնից հանել, կամ իմանաք, որ ինչ-որ մի բանը լավ է, նույնիսկ քնեք։ Օրվա ընթացքում կարող եք նաև ցանկանալ հանգստանալ և նաև ինտիմ հարաբերություններ ոմանց համար։ Եվ տհաճ բաներ կան օրվա ընթացքում, բայց այդ հարցերը կլուծեք, կավարտեք, կվերջացնեք, նաև որոշ որոշումներ կկայացնեք այդ օրը վերջնական, ինչ-որ մի բան ձեր ձեռքից բաց կթողնեք, ինչ-որ հնարավորություն է, և երեխաների հետ կապված որոշ իրադարձություններ են, հղիություն, ծննդաբերություն, ծնունդ, կնունկ, թոռները կարող են գալ, երեխաները կարող են գալ, լսեք, որ ինչ-որ մեկը հղի է, այդպես։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վիշապներին։ Ինչ է սպասվում վիշապներին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի վիշապներ, այդ օրը տանը ոչ իրադարձություններ ունեք, առիթ է կամ ձեր տանն է, կամ պետք է գնաք այդ առիթին, նաև տան հետ կապված ինչ-որ հարցեր են, որոնք որ պետք է լուծեք։
ինչ-որ բան է ձեր ձեռքից բաց եք թողնելու, ինչ-որ հնարավորություն է, դրանից հետո ինչ-որ տհաճ պահեր կան, հա, երևի պետք է ամուր բռնեք, հա, ձեր ձեռքից բաց չթողնեք ինչ-որ օրվա մեջ ինչ-որ հնարավորություն։ Եվ նամակ կստանաք, ինչ-որ մեկ այդ նամակագրական կապի մեջ կլինեք, փաստաթուղթ կարող եք ստանալ, փաստաթղթեր ձևակերպել, ստորագրել եւ այլն, գրանցել ինչ-որ բաներ, այն ինչ-որ կապված է թղթուգրիչի հետ, նաեւ համակարգչի հետ, որ գրանցում եք մեջում։ Եվ ժամը ձեզ համար շատ կարևոր է, սա կարող է նամակագրական, հա, կապի միջոցով ինչ-որ մեկի հետ ժամ եք պայմանավորվում, եւ հա ժամը կարևոր է, պետք է ճիշտ ժամանակին տեղ հասնեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կոցերին։ Ինչ է սպասվում օցերին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի օցեր, այդ օրը ինչ-որ մեկից կամ ինչ-որ բանից կարող եք հեռվանալ, ինչ-որ բան եք վերջացնում տալիս եք եւ այդպես հեռվանում է, հա, ձեզանից ինչ-որ ուղարկում եք ինչ-որ մեկին եւ այլևս ոնց որ սա նաեւ ժամանակավոր ոչ մեկից հեռանալ է, ինչ-որ մեկը գնում է օտարի երկիր եւ այլն եւ դուք իրարից այդպես հեռանում եք։ Հանկարծակի լուր այդ օրը կլսեք, դա ձեզ կերջանկացնի, երջանիկ կլինեք, նաև օրը ձեր ձեռքում է, շատ բան ձեզանից է կախված այդ օրը, ինչ կանեք, ինչպես կանեք, եւ ժամը նաև ձեզ համար շատ կարևոր է, ճիշտ ժամանակին փորձեք դուրս գալ, որպեսզի չուշանաք։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձիերին։ Ինչ է սպասվում ձիերին հոկտեմբերի 16-ին։
Հարգելի ձիեր, այդ օրը սեղանի շուրջ եք նստելու, նաև ինչ որ տհաճ պահեր կան, միգուցե մինչև սեղանի շուրջն է, միգուցե դրանից հետո է, այդ օրը որոշ գործեր կանեք, կավարտեք, կվերջացնեք վերջնական, որևիցե լուծում կգտնեք ինչ որ հարցին, նվեր, ոմանք կգնեն, ոմանք նաև նվեր կստանան, միգուցե օրվա ընթացքում պարկել եք հանգստանում եք, մեկ էլ նվեր են բերում ձեզ, օրինակ ծաղիկներ, կամ ինչ որ մեկն է գալիս քաղցրավենիքով, նաև ինչ որ մի նվեր է այստեղ, չգիտեմ, ֆիզիկական նվեր չի, ինչ որ մի բան է այստեղ տեղի ունենում, որ նվեր է էլի ձեզ համար։ Այսքանը, գուցե առողջության հետ կապված ինչ որ հարցեր են, որոնք որ լուծվում են։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այծերի։ Ինչ է սպասվում այծերին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի այծեր, նաև ոչխարներ է կոչվում։ Այդ օրը ձեր ցանկությունները կիրականանան, նաև սուտ կա, որը կարող է տհաճություն բերել ձեզ, դա գումարի հետ է կապված, վճարելու հետ է կապված, համար ուշադիր եղեք, ինչ որ մեկին գումար տալուց, վճարելուց, անպայման ուշադիր եղեք։ Նաև կարող եք հուզվել, կարող եք արտասվել, այստեղ պետք է շատ չափից շատ ուշադիր լինել գումարի հետ կապված։ Նաև հանդիպում ունեք այդ օրը։ Կամ գումար էիք սպասում, կամ վճարում է, այստեղ ավելի շատ վճարն է։ Իմացեք ում եք վճարում այդ օրը գումար, ում եք տալիս այդ օրը գումար, ուրիշ ոչինչ։ Եթե վճարում եք ինչ-որ մի բան, անպայման դիմացը ինչ-որ ստացական կամ եւ այլն նման ոյցը փաստաթուղթ վերցրեք, որպեսզի հետո խնդիրների մեջ չընկնեք, այստեղ խնդիր է ամբողջությամբ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կապիկներին։ Ինչ է սպասվում կապիկներին հոկտեմբերի 16-ին։
Հարգելի կապիկներ, այդ օրը հաջողություն ունեք, նաև հաջողության արդյունքներ կարելի ասել, կարող եք հուզվել, գործնական հանդիպում, գործնական խոսակցություն, նա օրը հարցազրույց է, որ այդքան հուզվում եք, կամ գուցե ձեր գործերին է վերաբերվում, օրվա ընթացքում սեղանի շուրջ կնստեք, այստեղ հյուր ունեք, կամ դուք եք գնալու, կամ ինքն է գալու, բայց կամ այդ հյուրն է ձեզ համար տհաճ, կամ ինչ-որ տհաճ բահեր կարող են լինել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ակաղների։ Ինչ է սպասվում ակաղներին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի ակաղներ, այդ օրը ոմանք կարող են սիրահարվել, ոմանք սիրո խոստովանություն լսել, անել, ձեզ սիրված կզգաք, ինչ-որ մի բան կարող է տեղի ունենալ, նաև ինչ-որ գործեր այդ օրը չեք հասցնում, անեք, ավարտեք, կմնա, և ճանապարհ եք գնալու, օրը ձեր ձեռքում է, ճանապարհը նույնպես, թե ինչպես կգնաք, ինչպես տեղ կհասնեք, նաև ինչի համար որ գնում եք, հա, և դա ևս, այնտեղ ինչ կխոսեք, և այլն։ Նաև ոչ նորություն կլսեք, ինչ-որ կարող փաստաթուղթը, որը ստանում եք, այդտեղ սուտ կա։ Կամ սուտ է ինչ-որ մեջն է գրված, այդ նորությունը ինչը որ ստանում եք, դա է սուտ, ինչ-որ, կամ սուտն է, կարելի ասել, այստեղ բացահայտվում նաև, սուտն եք իմանում, ինչ-որ տեղեկատվության միջոցով։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք շներին։ Ինչ է սպասվում շներին հոկտեմբերի 16-ին։
Հարգելի շներ, այդ օրը ոմանք ունեն եռանկյուն հարաբերություններ, եռանկյուն թաքուն սիրային հարաբերություններ, եւ եռանկյուն եւ թաքուն։ Նաեւ սա թաքուն գործողությունները, որ կարող եք անել այդ օրը։ Ոմանք եթե ունեք սիրային հանդիպում, հարաբերություններ, ապա կհանդիպեք, նաեւ հանկարծակի լուր կլսեք այդ օրը։ Բարձր տրամադրություն կունենաք, էներգիավլի կլինեք, բայց այստեղ օձերը ձեր տրամադրությունը գցում են, ինչ որ բաներ են ասում, նա որ բամբասում են, նա որ իրենց վերաբերմունքից է, այդտեղ որ տրամադրությունը ընկնում է ձեր։ Նաև ինչ որ ճանապարհ կգնաք կամ որոշ մարդիկ կարող են գալ ձեզ մոտ։ Եվ այդ օրը ունեք հեռախոսազանգ եւ հանդիպում։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խոզերին, վարազներին։ Ինչ է սպասվում վարազներին հոկտեմբերի 16-ին։ Հարգելի վարազներ, խոզեր, այդ օրը հյուր կունենաք կամ նաև դուք գնաք հյուր, ինչ որ մի սուտ կա, կարող է հյուրն է, ինչ որ սուտ բաներ է խոսում։ Նաև ուշադիր եղեք ամենայն դեպս ստին։ Նաև այդ օրը ինչ որ բաներ ձեզ կերջանկացնի, նաև ձեր սիրելիները, ձեր սիրելի անձնավորությունը, ձեր երկրորդ կեսը, ձեր երեխաները, ինչ որ մի բան է ձեզ երջանկացնելու։ Նաև ոմանք սիրո խոստովանություն կլսեն, սիրո խոստովանություն կանեն դիմացինին, եւ այլը, ինչ որ դե մարդը երջանիկ է, այսպես թե այնպես սիրտն էլ է ուրախ եւ բոլորին սեր է տալիս, այդպես կարելի ասել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։